Ուրախ ավտոբուսի հարգելի ուղևորներ, ողջունում եմ բոլորիդ։ Նախ կուզենայի արտահայտեիք Սիսիան, Մեղրի, Ագարակ եւ երեկոյան Կապանի եւ այսօր առավոտյան Կապանի մեր հանդիպումների ձեր տպավորությունները, այսինքն ծափերով արտահայտեք ինչքան, ահա, ահա, ոչինչ, ոչինչ, պատահում է, պատահում է։ Ինչպես եք գնահատում մեր նախորդ օրերի շփումները, տպավորությունները, էմոցիաները, ծափերով արտահայտեք։ Եվ երեկվա մեր աշխատանքը ամփոփելու համար ես կարծում եմ, որ արժի գնահատեք մեր DJ գնացել, հա։ Հա։ Արժի որ գնահատեք մեր DJ-ի երեկվա աշխատանքը ծափերով։ Այո, այո, դուր եկել է, դուր եկել է լսարանին DJ-ի աշխատանքը, ինչի համար պարոն Ավինյանին շնորհակալություն ենք հայտնում։ Այո։ Հիմա մենք պետք է այսօրվա DJ-ի հարցը լուծենք եւ միանգամից կար առաջարկ եւս մեկ ժամկետով երկարաձգել DJ-ի լիազորությունները։ Կան DJ-ի այլ թեկնածուներ կան։ Գորիսից Վայոց ես առաջարկում եմ թեկնածու։ Չէ, օրվա համար է, կներեք, մանդատը օրվա համար է։ Հատվածական տեղային DJ-ի ինստիտուտը ընդունված չի։ Ինչ թեկնածու, ինչ թեկնածու։ Ալեքսանյանի թեկնածությունն եմ ես առաջարկում։ Ինքնաբացարկ։ Դե երեկ ինքը մրցակցում էր Ավինյանի հետ, բայց Ավինյանի երեկվա փայլուն աշխատանքը տեսնելուց հետո ինքը այսօր արդեն ինքնաբացարկ է հայտնում եւ որոշել է պատրաստվի ավելի հաջորդիվ ինչ այլ թեկնածու, ինչ այլ, որովհետեւ այդ երեկվա Տիգրան Ավինյանի DJ-ությունից հետո իհարկե բարձր նշաձող է սահմանվել եւ հիմա ոչ բոլորն են, որ տենց արդեն հավակնություններ են ցուցաբերում։ Ով, ով, ով է։ Արսեն Թորոսյան, այլ թեկնածություններ։ Բայց պարոն վարչապետ, եթե Ոնց որ պարոն Ավինյան, ոնց որ մանդատի երկարացման ուղղությամբ է գնում պրոցեսները։ Այլընտրանք չկա։ Տիգրան Ավինյանին այլընտրանք չկա փաստորեն։ Որպես DJ։ Դե ես ամեն դեպքում մանդատի երկարաձգման համար խնդրում եմ ծափերով հաստատեք, եթե հաստատում եք։ Եվ այսօրվա մեր առավոտյան ուղիղ եթերի համար երգ պիտի որոշենք, երգ։ Խնդրեմ, թեկնածու, հա։ Ես առաջարկում եմ Red Line-ի երեկվա մեր տղաների երգերից մեկը։ Կա բանում, YouTube-ում կա։ Որը, որը։ Գիտեմ, բայց պետք է եկեք Ինքը առավոտյան չի, չէ։ Արամ Ասատրյան, անկախ Հայաստան։ Արամ Ասատրյան, հայ ես դու, հայ եմ ես։ Անկախ Հայաստանի Արման Հովհաննիսյան, սիրենք կյանքը։ Ուրեմն կա Արամ, Red Line, Red Line, Արամ Ասատրյան, հայ ես դու, հայ եմ ես եւ ազատ Անկախ Հայաստան։ Անկախ Հայաստան եւ Արման Հովհաննիսյանի Սիրեք կյանքը։ Այլ թեկնածու Հայ ես դու կար, եղա։ Գուսան Աշոտ Սյունյաց Սարեր։ Գուսան Աշոտ Սյունյաց Սարեր։ YouTube-ում կա, YouTube-ում կա։ Կարող է լինի։ Հիմա ծափերով, ծափերով խնդրում եմ, հարգելի գործընկերներ, որ ծափերով պետքա որոշենք, ծափերով պետքա որոշենք։ Red Line-ը հաստատ կա YouTube-ում։ Ուրեմն ծափերով խնդրում եմ, Red Line։ Գուսան Աշոտ։ Մենակ Գուսան Աշոտը ծափ տվեց։ Արամ Ասատրյան։ Պայմանավորում ենք, ձայնահանել չկա, մենակ ծափ։ Արամ Ասատրյան։ Արման Հովհաննիսյան։ Բոլոր ծափերը հնչեցի, բայց ոնց որ ամենաշատը Արման Հովհաննիսյան։ Ծափ, բայց ոնց որ Red Line-ն էր ամենաշատ ծափ։ Հա։ Եզրափակիչ են Արամ Ասատրյանը եւ Red Line։ Ուշադիր, հարգելի գործընկերներ։ Արամ Ասատրյան։ Red line։ Չէ, Ձեր վրա, դուք որոշ, դուք որոշ։ Ասցինք սահմանադրական մեծամասնություն ա պետք է, սենց չի լինի։ Հաշվի առնելով որ նոր խումբ ա։ Կա հաստատ red line-ը։ Red line ուրեմն, հեսա կընտրենք red line-ից որ է։ Երեկ ասեք, որ շատ, շատ, շատ լավ էմոցիաներ մեզ տվեցին։ Իմիջիայլոց, այդ գաղափարը ավելի ամրապնդվեց, որ Չամիչով Բուլկի հետ Գյումրիում պայմանավորվեցինք, որ մի հատ տենց խմբերի, վարչաբենդի նման ինքնագործ խմբերի ցանց ստեղծենք, եւ տարվա մեջ կարելի է մի օր տենց լավ հանրապետակ, եթե պարզվի, որ կան բավարար չափով խմբեր, իսկ ինձ թվում է կլինեն։ Եվ մի հատ կարելի է տարեկան ամեն տարի մի հատ տենց լավ զիլ փառատոն անել, հավաքվել, նվագել եւ այն, բայց երեկ red line-ը, եկեք նորից ծափ տանք, էլի շատ լավն է, շատ, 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 շատ։ Եվ իմիջիայլոց, Տիկին Մանավազյան, մեր տարբեր տեղեր որ գնանք, մեր հանդիպումների, չէ, ասենք ես որ տեսա գիտարով ինչ որ մարդիկ են բեմի վրա, մի քիչ զարմացա, որովհետև մեր սպասումն է նա, որ դե երեկոյա մեր, այսինքն սովորական ժանր, բայց եկեք փորձենք նաև այս մեր մարզային հանդիպումների առիթներն օգտագործենք, եթե մարզում կան տենց ռոք էստրադային խմբեր, իրանց հրավիրենք, որպեսզի նաև հաղորդակցվելու հնարավորություն ունենանք։ Շատ լավ։ Մենք այս այցերի արդյունքում շատ էմոցիաներով լիցքավորված հիմա Սիսիան, Մեղրի, Ագարակ, Կապան, հիմա այսօր Տաթև եւ Գորիս Սյունիքի մարզում, եւ որից հետո անցում կատարենք Վայոց ձորի մարզ։ Շնորհակալություն, երթակարգավարական խորհրդակցությունը ավարտվեց։ Ուրախ ավտոբուս։